եթե որևէ դրսևորեց, բայց պարոն Օհանյան, ես ձեզ մի ուրիշ բան եմ ուզում հիշեցնել, որ փորձեմ ամեն ինչ, ինչպես ասում են, իր տեղը գցել։ Բանակում կոռուպցիայի մասին, եթե կհիշեք, խոսել է ոչ այլ ոք, քան հենց Սերժ Սարգսյանը, կառավարության հայտնի նիստում 2012 թվականին, սեպտեմբերի 18-ին, նայելով ձեզ, ասելով հետևյալը, կհիշեք այդ հայտնի պատմությունը, Սեյրան, մեջ բերում եմ, Սեյրան, ինձ համար անհասկանալի է, թե ինչպես գլխավոր շտաբի պետի տեղակալը կարող է մեծ գումար պարտք վերցնել մատակարարից, ի՞նչ է նշանակում դա, դա ի՞նչ հասկացողություն է, սա ես չեմ ասել, սա Սերժ Սարգսյանն է ասել, ու այստեղ խոսքը ոչ թե Վայենկոմի մասին է, ինչ-որ բանակից ազատելու մասին, մի ամբողջ շտաբի պետի տեղակալի, հասկանում ենք, մատակարից գումար վերցնելու մասին հասկանում ենք, էլի, ինչ, ասում ենք, պայքարել ենք, հեռացվեց այդ շտաբի պետի տեղակալը, հեռացվեց, հետո վերադարձվեց, ինչքան գիտեմ, միակ դեպքն էր դա բանակում, միակ դեպքն էր, որի մասին դուք իմացել եք, և տարբեր քաղաքական կոնյուկտուրաներից ելնելով ուշադրություն չեք դարձել, կամ քաղաքական ղեկավարության ուշադրություն արդյոք հրավիրել եք, իրենք էլ ասել են թող մնա, տենց հա պետք։ Երկխոսություն չի, սրանք հարցեր են, որոնց պատասխանը ես ակնկալում եմ ձեզանից լսել։ Դառնալով պարոն Վարդևանյանի արտահայտած մի մտքի, պարոն Վարդևանյան, դուք ներկայանում եք որպես փայլուն իրավաբան, լուրջ իրավաբան, միգուցե նաև միջազգային իրավունքի մասնագետ, բայց այստեղ անում եք հայտարություններ, որոնք սազական չեն լավ իրավաբանին։ Մասնավորապես, այսօր, թե երեկ էր, չեմ հիշում, Հայաստանի Հանրապետության վարչապետին դուք համեմատեցիք Հիտլերի հետ, դա ինչ է։